Շնորհակալություն։ Հարցս Սփյուռքում ապրող մեր քաղաքացիների պահանջով է։ Վերջին շրջանում գտնվում էի հանրապետությունից դուրս և բազմիցս առիթներ եմ ունեցել շփվել մեր հայրենակիցների հետ, լսել նրանց մտահոգությունները։ Ցավալի հարցերից մեկն էլ հետևյալն է։ Ադրբեջանի նախագահի կողմից բազմիցս հնչել են վիրավորական արտահայտություններ, անգամ սպառնալիքներ հայերի, Հայաստանի և անձամբ պարոն վարչապետ ձեր հասցեին, որինի պատասխան ձեր կողմից եղել է միայն լռություն։ Մեր հայրենակիցները պնդում են, որ դրանով նրանց արժանապատվությունն է վիրավորվում, մարդիկ առանց այներ գլուխները կախեք հայլը մոտարության մեջ։ Նրանց մի հարց է ուզում. Ինչու եք դուք, ինչու դուք չեք պատասխանում Ալիևին, ինչու չի հնչում ավելի հուժկու պատասխան հենց անձամբ ձեր կողմից։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ուրեմն կա մի ոսկե կանոն, երբ որևէ իրավիճակում տեղի է ունենում պատանդառություն և որևէ տեղ դու ունես պատանդ և այդ պատանդ պահած անձը կամ կողմը ինչ-որ բան է արտահայտում, առաջին ռեակցիան հետևյալն է այնպիսի վարքակից դրսևորել, որ քո պատանդների, այսինքն քո ոչ թե դու ես պատանդ պահում, այլ պատանդ է պահում հակառակ կողմը, անվտանգությունը կասկածի տակ չդրվի։ Այսօր մենք անձնական հարթության անձնական հարց չենք քննարկում և մենք այսօր խոսում ենք գերիների վերադարձի մասին, բայց նույնքան կարևոր է, որպեսզի մենք կարողանանք վերադարձից առաջ ապահովել մեր գերիների անվտանգությունը, այնքանով ինչքանով հնարավոր է ստեղծված պայմաններում։ Ինչ վերաբերվում է քաղաքական դիվանագիտական հատվածին, ապա քաղաքական և դիվանագիտական հատվածներով անհրաժեշտ պատասխանները անհրաժեշտ տեղում և անհրաժեշտ ձևով հնչել են։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Շնորհակալ եմ։